Ասեք հաճոք։ Պարոն Արուքյան, Արցախից ձեր վերջին ուղիղ եթերի ժամանակ, երբ խոսեցիք, շատերը տեսակետներ հայտնեցին, որ դուք ուղիղ եթերով կրկին փորձեք անում սադրելու եւ ասելու՝ դե եկեք արեք, եթե այդքանը հայտարարում եք, բա եկեք սպասում ենք, կխնդրեի սրան արձագանքեք, եւ նաեւ դուք ձեր խոսքում ուղիղ եթերի ժամանակ նշել էիք, որ թող Սասուն Միքայելյանը հիմնավորի, թե 2003 թվականին Քոչարյանի ընտրությունների ժամանակ ինչ է արել։ Դուք ինչ նկատի ունեիք, ինչ տեղեկություններ ունեիք, կխնդրեմ մանրամասնեք, շնորհակալ եմ։ Իշխող ուժը նույն Սասուն Միքայելյանի հետ մեկտեղ մեզ ասումա դուք նախկինների համատեքստի մեջ եք։ Այն դեպքում, որ նրանցից շատերը նախկինների հետ այնքան ճանապարհ ունեն անցած, որ իմ կյանքը չի հերիքի, որ ես այդքան ճանապարհ անցկացնեմ։ Հիմա ասածս հետևյալն է, որ մենք այդ առումով որևէ բան չունենք, այսինքն մեզ օրանդած շարքեն նախկիններ, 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 որևէ ապացուցողական բան, որ այդ մասով ասեն, չկա։ Հիմա հաջորդ հանգամանքը։ Ինձ ասվելա գլուխդ կցխեմ, գլուխդ կցխեմ, ինձ ասվելա վիզդ կկտրեմ, եւ դրանք ռեալ սպառնալիքներ են։ Հիմա նաեւ սպառնալիքներին միացել են տարբեր ուժերի ներկայացուցիչներ, տարբեր ուժերի ներկայացուցիչներ։ Նկատի ունեմ ազատամարտիկ, շիդեմ մարդիկ, ովքեր Գալա Միքայելյանի ընկերներն են, նրան հարգող մարդիկ են, եւ այդ սպառնալիքները հիմա մեծ թափա հավաքել։ Այդ սպառնալիքներին պատասխան ես ասում եմ, որ հայ մարդը, հայ մարդու վիզը գլուխը չպետք է կտրի, գլուխը չպետք է ծխի, եւ դա ընդհանրապես խորհրդարանական լեքսիկոն չի որևէ ձևով։ Այսքան բան։ Շնորհակալություն, ավարտենք։ Քոչարյանի բանել ես ավա։ Չի կապած որ ասի 2003-ին։ Ինք իրան այդ ճանապարհ են իրանք անցել, թող իրանք բացատրություններ տան։ Բա ի՞նչ։ Գործող քաղաքապետա չէ եղել Հրազդան քաղաքում, չէ՞։ Այդ ընտրությունները ո՞նց է անցել, ընդդիմությունը ճանաչելով որպես կերտված, չէ՞, 2003 թվականի ընդդիմություն։ Դե թող ասեմ։ Գույքի ներագրողներ մեր ժամանակը սպառվել։ Ապօրինի գույքի պատմությունը, որ ուզում են մեր գրպանը գցեն, իրանք իրան շարքերում թողնան։ Հարգելի ներագրողներ, ժամանակը սպառվել է։ Օրենք օրենքի հետ կա ստուգեն, էլի։ Հարգելի լրագրողներ,